Ինչպես կրնակ ձեր տելեֆոններով հստակ և գեղեցիկ նկարներ նկարել։ Սկսելու համար, կարևոր չէ ինչ տեսակ մոբայլ դիվայս ունիք, կրնա iPhone-ը լալ, Samsung, Huawei, իմս օրինակ Huawei-ը։ Մինչև այնադեն, որ կամերա ունի, կրնա կորձազել և աղավոր նկարներ ունենալ։ Առաջին, սկսելու համար, կրնա կորձազել սետինգը, որ կգոչվի Grid Lines։ Երբ որ կամերան բանակ, setting կերտակ, grid-ը enable կնեք և screen-ին վրա այս գիծերը կտեսնեք։ Այս գիծերը կարծես թե գծակաշի պես են։ Ձեզի կօգնեն, որ նկարելու ադեն տելեֆոնները շիտակ բռնեք, կամ ինչ-որ պիտի նկարեք, մեջտեղ տնեք, կամ ծայրը։ Եվ անշուշտ, երբ որ կնկարեք, այս գիծերը նկարին մեջ չեք տեսներ։ Երկրորդ. Մենք որ grid lines-ը կործածել զորվեցակ, հիմա գրնանք կամերային ֆոկուսին մասին խոսիլ։ Երբ որ կամերան աշխատցնեք, ընդհանրապես կամերան automatically ֆոկուսը ամենան մոտիկ բանին վրա գտնի։ Այսինքն, եթե ինձի պիտի նկարեք և առջևս կավատ մգա, ֆոկուսը կավատին վրա գտնա automatically և իմ երեսս բլրի գելե կամ բղդոշ։ Ասենք թե ձեր նկարին համար գուզեք իմ երեսը սալ հստակ լինա և ֆոկուսը լինա երեսիս վրա, ինչպես կնեք, կամերային սկրինին, ուր որ երեսը սկա, հոն մեկ անգամ կգոխեք և կտեսնեք ինչպես նկարը կփոխի իր տեղը։ Փորձեցեք տարբեր դեղեր բռնել կամերան և ամեն անգամ սկրինին վրա տարբեր դեղեր գոխել և նայեցեք, որ մեկը ավելի անուշիկ կգրնա լալ ձեզի համար։ 3. Մենք որ ֆոկուսն ալ հստակացավ, ինչպես կգործածենք, հիմա կգրնանք խոսիլ, որ արդյոք ինչ տեսակ բաներ կգրնա կսկսիլ նկարել։ Այսինքն, ձեր նկարին subject-ը ինչ կգրնա ըլլալ։ Շատ գեղեցիկ նկարներ կան, որ միայն մեկ subject կա մեջը։ Դուք ալ կգրնաք զադել մեկ բանը։ Կգրնա ադի մարդը ըլլալ, կամ աբրանքը, կամ ջաշ։ Grid lines-ը գրնակ կործածել, որպեսի ճիշտ գիծեր ունենանք, և մի մորնակ կամերա սկրինին մեջ են subject-ին վրա գոխելու, որպեսի focus-ը լա։ 4. Բարապ դարածություն կամ negative space։ Կնշանակե այդ լման բարապ area-ն, որ ձեր զադած subject-ին շուրջը կա։ Երբ որ ձեր նկարին մեջ negative space-ը լա, ասիկա շատ պոզիտիվ բան մնե, որովհետև ձեր subject-ը մեջտեղ կել է։ Բարապ տարածություն կգրնա ալալ ճաշի սեղանը, կամ բաց երկինքը, կամ wallpaper-ը, կամ գիծերով բադմը։ Արդյոք դու կալ գրնակ ախոր negative space-ը գտնել ձեր subject-ը նկարելու համար։ 5. Կդեք նկարելու դարբեր angle-ներ։ Ընդհանրապես նկարներուն մեծ մասը որ կնկարենք, կամերան կամ թեպի շիտակ առջև կբռնենք և կամ ալ թեպի վար կնկարենք։ Փորձեցեք նոր և տարբեր ձևեր գտնել կամերան բռնելու և տեսեք, եթե անուշիկ նկարներ կգրնաք ունենալ։ Օրինակ, այս նկարին պես վարեն վեր փորձեցեք նկարել, կամ վերեն վար, բայց քիչ մը ծրած angle-ով։ Անշուշտ չմոռնակ grid lines-ը, focus-ը և negative space։ 6. Reflection-ներով զբաղեցեք։ Մեր շուրջը միշտ reflection-ներ կտեսնենք։ Օրինակ, քեդինը, երբ որ շուրջ գլա, տեսեք ինչպես նկարը reflect կնե։ Կամ շենքը, որ ապակիներ կան։ Դուք ալ կգրնաք փորձել, օրինակ դունը հայելիին առջև, կամ ապակիե թուր կամ պատուհան կգրնաք կործածել և տեսեք, եթե հետաքրքրական նկար մը կգրնան ունենալ։ 7. Leading lines։ Գարկ մը նկարներու մեջ կտեսնեք գիծը, որ ձեր աչքը դեպի հոն գերտա։ Այս գիծերը կգրնան շիրակ ըլլալ կամ գլոր, օրինակ անտարի մեջ ջամփամը կամ գլորակ աստիճաններ։ Եթե այս տեսակ գիծերը լան ձեր նկարներու մեջ,
ասոնք խորունգություն կուտան նկարին համար։ Տեսնենք դուք ինչ տեսակ շեյփեր պիտի գտնեք ձեր նկարներուն համար։ Տիպ 8. Փորձեցեք սիմետրիներ գտնել։ Նկարներու մեջ սիմետրին հավասարություն մը գբերե եւ բալանսը։ Եվ միևնույն դեն ամենաթյուրին ձևն է քեղեցիկ նկարում ունենալու համար։ Եվ այս մեկը ունելու համար ամենաթյուրին ձևը ձեր նկարը երկու հավասար մասի բաժնելն է, եւ հոս grid lines-ի settings-ը շատ կոգնե ցեզի, որպեսի հավասար նկարը ունենաք։ Ինը repetitive pattern-ները միշտ հաջելի են աչքի համար։ Կրնակ ամենտեղ տեսնել այս տեսակ pattern-ներ։ Օրինակ, շենքի մը նույն թուրերը եւ պատուհանները, սեղանի մը վրա ամաններ եւ գավաթներ, եւ եթե չի գտակ, կրնակ թուք ալաբրանքներ բերել եւ հետաքրքրական ձեւով շարել եւ նկարել։ Դասը։ Սև ջերմակ եւ գունավոր նկարներ։ Վստահ տեսած եք նկարներ, որ սև ջերմակ են, բայց մեջը մեկ սաբջեկտ մը գտնա, մեկ բաժին մը գա, որ գունավոր է։ Այս ձևով գունավոր բաժինը շատ ավելի մեջտեղ գելն է եւ կարեւոր գտնա։ Նույնադենալ սև ջերմակ եւ գունավորի կոնտրաստը քեղեցիկ կնե նկարը։ Այսօր համար application-ներ կան, որ ձեր ուզած նկարը գրնակ upload-ենել եւ զադել ձեր ուզած բաժինը, որ գուզեք գունավորը լա, մնացածը automatically սև ջերմակ կնե։ Օրինակ, touch color անունով application-ը ճիշտ ասոր համար է։ Նկարեցեք հետաքրքրական նկարը եւ ձեր ուզած բաժինը focus-ընելու չի մորնակ։ Եվ փորձեցեք touch color application-ով փոխել նկարին քույնը։ Աղվոր նկարում ունենալու համար պետք չունիք այս դասը գետերը ամեն անգամ կործազելու։ Բայց աս գետերը միշտ օգտակար կգրնանալ լալ, սկսելու համար գրնակ ամեն մեկ գետը առանցին փորձել եւ հետո գրնակ սկսիլ խառնել միասին եւ ձեր ուզած ձևով սկսիք անուշիկ նկարներ նկարել եւ սպաղիլ։